Բրիտանական թանգարանը հանդիսանում է աշխարհի ամենահայտնի եւ հարուստ պատմական հնագիտական թանգարաններից մեկը։ Ամեն տարի թանգարան է այցելում ավելի քան 6 միլիոն մարդ։ Հենց այստեղ է պահվում հայկական Անահիտ Աստվածու ոսկեզօծ բրոնզե կիսանդրին։ Անահիտին տեսնելն իմ վաղեմի երազանքն էր։ Sorry, hi. Could you help me to find Armenian ancient bronze sculpture of old godness? 5th century before the BC. The Armenian sculpture. Give me one second. Anahit. Can I see it? Yeah, I'm just having a look. Yeah, yeah. I just want to help you. Yes, okay. Cool. Hi, guys. Good afternoon. Հնագույն քաղաքակրթությունների նմուշները ապշեցնում են իրենց հարստությամբ։ Շումերներ, Բաբելոն, Ասորեստան, Եգիպտոս, Հին Հունաստան, Հռոմ եւ Թուրքիա։ Ինչպես է հին աշխարհի քարտեզներում հայտնվել Թուրքիան։ Այդպիսի աշխարհագրական անուն գոյություն չունի։ Առաջին հիշատակությունները թուրքական արշավանքների մասին վերաբերվում են 11-րդ դարին։ Որքան վարպետորեն են կարողանում շրջանցել, ոչինչ չասել կամ աննկատ խեղաթուրել ճշմարտությունը թանգարանային գրառումները։ Is this the one that you mean? No. No. Anahit. Anahit. It's a head of god, of goddess from bronze. Հին Թուրքիայի սրահը զարմացնում է անվանումը ինքնին։ Ինչպես կարող է քոչվոր ժողովուրդը խոսել իր արմատների մասին այն հողատարածքում, որը զավթել է։ Եթե նույնիսկ գոյություն ունի հին Թուրքիան, ապա այն պետք է փնտրել Ալտայում։ Ավելին, փոքր Ասիան անվանելով Անատոլիա, որը համեմատաբար նոր տերմին է հանդիսանում, անհասկանալի կերպով մշտապես բաց է թողնվում հայկական լեռնաշխարը, որը հետևողականորեն անտեսվում է եւ աստիճանաբար անհետանում է աշխարհի քարտեզներից։ Խելոք բարերի հավաքածու, որի նպատակն է անտեղյակ այցելուի գլուխը մտցնել Թուրքիա բարը, որը պետք է ասոցացվի հնագույն բարի հետ։ Իդեպը Ուրարտոն գտնվել է հայկական լեռնաշխարում, որտեղ եւ եղել է պատմական Հայաստանը։ Վերջապես հնչեց հայկական թագավորություն անվանումը։ Ուրեմն հայերը այն ժամանակ արդեն գոյություն են ունեցել, եւ ոչ թե ցեղերի մակարդակով, այլ թագավորության, որը չի երևում թանգարանի քարտեզներում։ Այստեղ նորից Թուրքիան ներգրվում է պատմության մեջ, ուր առհասարակ չի եղել։ Սկզբում Թուրքիա բառը օգտագործում է որպես աշխարհագրական անվանում, թեպետ այդպիսի գոյություն չի ունեցել, իսկ այնուհետև պետություն, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 546 թվական, որը նույնպես գոյություն չի ունեցել։ Թեպետ ժամանակակից պատմաբանները համառորեն չեն ցանկանում նկատել Հայաստանը, այնուամենայնիվ նրա գոյության ու նշանակության մասին վկայում են հին քարտեզները։ Հնագույն քարտեզներից մեկն է հանդիսանում Կավե քարտեզը, ուր արդեն գրառված է Հայաստան անվանումը։ Հաջորդ քարտեզներում մենք նորից գտնում ենք Հայաստանը,
Ավելին, Հայաստանը որպես կանոն գտնվում է քարտեզների կենտրոնում։ Հին քարտեզներում Հայաստանում առանձնահատուկ նշվում է Արարատ լեռը, Նոյան տապանով գագաթին, իսկ որոշ քարտեզներում նշված է նաև դրախտավայրը, որը նույնպես Հայաստանի տարածաշրջանում է գտնվել։ Հայաստանը միակ երկիրն է, որը լինելով շումերների, ասորիների և մյուս հնագույն ազգերի ու քաղաքակրթությունների ժամանակակիցը, հասել է մինչև մեր օրերը և ոսկորի նման կանգնած է Թուրքիայի կոկորդում, խանգարելով նրան գրել իրենց հերոսական կեղծ պատմությունը, որը ստեղծվել է ուրիշ ազգերին զավթելու, կողոպտելու և բռնությամբ ձուլելու շնորհիվ։ Եթե հայերը չլինեին, թուրքերը վաղուց արդեն յուրացրել էին հայկական ժառանգությունը։ Մինչև 1915 թվականի ցեղասպանությունը հայերը դեռևս բնակվում էին պատմական Հայաստանի տարածաշրջանում։ Այսօր նրանից մնացել է մի փոքրիկ հատված, որը շարունակում է խանգարել Թուրքիային և ձախողում հնագույն և քաղաքակիրթ Երևանու նրա ճիգերը։ Հայաստանը անտեսանելի երկիր է։ This room? It's just room 22. You just, yeah. 22? Yeah. Okay. Okay. Thank you. Իրականում Ալեքսանդր Մակեդոնացին չի նվաճել Հայաստանը, նա շրջանցել է այն։ Միգուցե այս սրահում է ապաստան գտել Անահիտը։ Ալեքսանդր Մակեդոնացու սրահը նման է կորցված իրերի սենյակի, որտեղ հայտնվել են անհետացած քաղաքակրթությունների մասնիկները։ Ես վերջապես գտնում եմ հին աստվածու Կիսանդրին, սակայն սա Անահիտը չէ։ Նրա արծաթե աչքերում ես տեսնում եմ բարկություն և թաքցված վիրավորանք։ Հավանաբար, ինչպես ես փնտրում եմ Անահիտին, այնպես էլ նա դարերով սպասում է իր կորցրած հավատացյալներին, փնտրելով նրանց յուրաքանչյուր այցելուի մեջ։ Բայց ամեն ինչ փոխվում է, և ոչինչ չի փոփոխվում։ Այսպիսով, որքան արժե պատմագիտությունը։ Բարով երկար սիրուն կրունք, ինչ լուրբ էր իր հայրենիքը, խոր
sirinze tazatoren kyankes ke virem yeskes khosirinze tazatoren kyankes ke virem yeskes tesarmer hayren yastuna Գեղեցիկ զարդարված գույնը, նորասիրում տանջվում եմ, աչքերից չի գալիս գունը։